ընկերությունն ու գոյությունը մեծ խորհուրդ ունի մարդու կյանքում։ Չէ՞ որ ըստ Աստվածաշնչի հենց արգելված ծառի պտուղից օգտվելով մենք մարդիկս դարձանք մահկանացուներ։ Գուցե փորձենք հասկանալ, թե այդ ինչ կարևորություն ուներ ծառը, որի արգելված պտուղները համտեսելիս զրկվեցին դրախտային կյանքից։ Կենաց ծառի մասին կան բազմաթիվ ավանդապատումներ։ Այն ներկայացվում է դիցաբանության, աստվածաբանության, արվեստի մեջ, ինչպես նաև տարբեր մշակույթներ, ժողովուրդներ զանազան կերպով են ընկալել և պատկերել բարու և չարի գիտության ծառը։ Աստված դրախտ ընկեց Եդեմում, արևելյան կողմը, և այնտեղ դրեց իր ստեղծած մարդուն։ Աստված երկրից բուսցրեց նաև ամեն տեսակ գեղեցկատեսիլ ու համեղ մրգեր տվող ծառեր, իսկ կենաց ծառը, բարու և չարի գիտության ծառը, տնկեց դրախտի մեջ տեղում։ Կենաց ծառի մասին մեզ հայտնի առաջին վկայաբանությունն է հին կտակարանում։ Բարի և չարի գիտության ծառի մասին պատկերացումները, սակայն, ձևավորվել են առավել վաղ, քան մարդը կհասցներ գիտելիքներ ձեռք բերել աշխարհի ստեղծման, Աստծո բնության, երևույթների և իրեն շրջապատող աշխարհի մասին։ Նախնադարյան մարդը պարզապես հավատում էր, որ ծառերն ու բույսերը ունեն հոգիներ, իսկ դրանց տվերները բանականություն։ Հնագույն ցեղերն այնքան էին կարևորում ծառի խորհուրդը, որ արգելվում էր դրանց հատումը, համարելով այն մարդասպանության մեղքի պես ծանր հանցանք։ Հին ազգերի ու ժողովուրդների համար ծառն ունեցել է յուրահատուկ խորհուրդ, ստանալով աշխարհածառ կամ տիեղերականածառ անվանումը։ Հին Հնդկաստանում բուդդայականության հետևորդների համար սրբավայր է աշվաթաձառը, Գաութամա բարձրագույն իմաստության և կատարյալ անդորության հասնելու վայրը, իսկ հին Եգիպտոսում եղևնիները։ Հին Չինաստանում այն Քիեն Մունն էր, որը խորհրդանշում էր լուսնի և արևի դիրքերը։ Մայաների համար ծառը խորհրդանշում էր ոչ միայն աշխարհի կենտրոնը, այլև երկրագնդի 4 կողմերը, երկինքն ու երկիրը միավորողը։ Կենաց ծառը պատկերվել է նաև ուրարտական որմնանկարներում։ Այսօր էլ հայ մշակույթում կենաց ծառը նկատելի է մանրանկարչության, քանդակների, եկեղեցիների, խաչքարերի, հորագրություններում, զարդաքանդակներում։ Մի շարք հետազոտողներ տարբեր ազգերի և ժողովուրդների առասպելաբանության մեջ հայտնի աշխարհածառը կամ տիեզերական ծառը նույնացնում են գիրք ծննդոցի, բարու և չարի գիտության ծառի հետ։ Տեր Աստված պատվիրեց Ադամին ու ասաց. «Դրախտում ամեն ծառի պտուղներից կարող ես ուտել, բայց բարու և չարի գիտության ծառից մի կերեք, որովհետև այն օրը, երբ ուտեք դրանից, մահկանացու կդառնաք»։ Աստված տվել էր Ադամին ու Եվային դրախտային անհոգ կյանք, տալով միայն մեկ պատվիրա։ Մինչդեռ պատվիրազանցության համար նրանք արտաքսվեցին դրախտից։ Հայ առաքելական եկեղեցին նշում է բուն բարեկենդանը, մեծ պահքին նախորդող կիրակին, որը խորհրդանշում է գիրք ծննդոցում նշվող այն դրախտային անհոգությունը, երբ Ադամն ու Եվան դեռ չէին խախտել առաջին պատվիրանը։ Բարու և չարի գիտության ծառը, ըստ պատմի Եղիշեի, չար դարձավ մարդու շնորհիվ, խախտելով պատվիրանը։ Մարդը իր բնույթով թե մահկանացու էր, թե անմահ, եթե պահեր պատվիրանը, անմահ կմնար։ Պատվիրազանցությունից հետո մարդուն հնարավորություն տրվեց ապաշխարելու։ Մեծ պահքի երկրորդ կիրակին կոչվում է արտաքսման կիրակի, երբ արգելված պտուղը համտեսելով մարդը արտաքսվեց դրախտից, դառնալով մահկանացու։ Շատերին հետաքրքիր է, թե որն է այդ արգելված պտուղը։ Եղիշեն և Գրիգոր Տաթևացին նշում են թզի վարկածը, քանի որ Ադամն ու Եվան թզենու տերևներով թաքնվեցին։ Ժողովրդական ավանդապատումների համաձայն երբեմն այն նույնացվում է խնձորենու հետ։ Միջնադարյան մտավորական Հովհաննես Թրկուրյանցին էլ արգելված պտուղը համարում է խաղողը, որպես դրախտի դռները փակող ու բացող պտուղ։ Կորստյան տանող գիտության ծառի փոխարեն Քրիստոս հաստատեց երկինք առաջնորդող խաչը և դառնաճաշակ պտղի փոխարեն իր մարմինը, նկարագրում է 9-րդ դարի ամենայն հայոց կաթողիկոս Զաքարիա Ադզաքեցին։ Այսպես եդեմական հավիտենությունը խախտելով մարդը կանգնեց ընտրության առաջ, կյանքի և մահվան, մեղքի և առաքինության, չարի և բարու։